Ամերիկայի Միացյալ Նահանգները կօգնի Ռուսաստանին կրկին մտնել գյուղատնտեսական և պարարտանյութերի արտահանման համաշխարհային շուկաներ։ Այս մասին տեղեկանում ենք Սպիտակ տնից։ Այդ նպատակով Ամերիկայի Միացյալ Նահանգները կօգնի ընդլայնել Ռուսաստանի մուտքը նավահանգիստներ և վճարային համակարգեր, հաղորդել է Վաշինգտոնը։ Կողմերը Էր Ռիադում նաև պայմանավորվել են ապահովել անվտանգ նավարկություն, բացառել ուժի կիրառումը Սև ծովում և շարունակել աշխատել Ուկրաինայում կայուն խաղաղության հասնելու համար։ Մոսկվան և Վաշինգտոնը պայմանավորվել են միջոցներ մշակել Ռուսաստանի և Ուկրաինայի էներգետիկ օբյեկտներին հարվածներն արգելող համաձայնագրի իրականացման համար։ Ռուսաստանի Դաշնության և Ամերիկայի Միացյալ Նահանգների պայմանավորվածություններն ուժի մեջ կմտնեն Ռոսսելխոզբանկի և այլ ֆինանսական կազմակերպությունների նկատմամբ պատժամիջոցները հանելուց և SWIFT-ին միանալուց հետո։